փոշեհանում ենք կատարում հնարավորինս, կախված փաստաթղթի որակից եւ թե ինչ ներկեր է օգտագործված։ Այստեղ ունենք գրվածք, որը ես ստուգեցի, գույնը չի տարածվում, բայց այստեղ ունենք զարդանախշեր, որտեղ արդեն տարածվելու խնդիր ունենք։ Եփրեմ Զորագեղցի կաթողիկոսի կոնդակն է, ամենայն հայոց կաթողիկոսի կոնդակը, բավականին հին փաստաթուղթ, 1816 թվականի փաստաթուղթ։ Նախկինում ինքը եղել է վերանորոգված սովորական լրագրային թղթով, մենք հիմա փորձում ենք իրեն առանձնացնել լրագրային թղթից, որպեսզի վերանորոգենք արդեն իսկ ճապոնական թղթով, որ ավելի ժամանակակից է, ավելի պահպանող, տեսանելի, ավելի թափանցիկություն ունի։ Մի փոքր ջրով սենց փորձեցի ու հասկացա, որ թանաքը տարածվող է եւ իր վրա ոչինչ չեմ կարողանել։ Ես հետևից պետք է մշակեմ իրեն ու հետևից կարողանամ ճապոնական թղթով կարողանամ իրան մոզաիկայի puzzle-ի նման հավաքեմ։ Աշխատանքը ինքն է թելադրում, թե ես հետո ինչ կարելեմ անելու, ինչ եմ անելու այս փաստաթղթի հետ։ Մեր արխիվում գործում են տարբեր բաժիններ, այսինքն փաստաթղթերի համալրումը, համալրումը տարբեր հիմնարկներից, հաշվառումը, պահպանումը, հրճակումը, օգտագործումը, դա իրականացնում են մի քանի բաժիններ, որոնցից մեկը փաստաթղթերի վերականգնման բաժինն է, դա մեր բաժինն է։ 10 տարի աշխատում եմ արխիվում, մասնագիտությամբ ինժիներ տեխնոլոգ եմ, բախտի բերմամբ հայտնվեցի արխիվում, պահանջում եմ լրջություն, ամեն դեպքում գործ ունենք հին փաստաթղթերի հետ, ու մեր աշխատանքի նպատակը պահպանել, վերականգնել, հնարավորինս չփչացնելով, պահպանելով նախկին տեսքը։ Մեր մոտ չկա համապատասխան մասնագիտական ոչ մի կրթական հաստատություն, ոչ մի ուսումնական, ասենք դպրոց կլինի, ինչ-որ բուհում, ինչ-որ բաժին կլինի, ինչ-որ ամբիոն կլինի, նման բան չկա։ Այսինքն, այստեղ, որ ընդունվում են աշխատելու, թեորապես, այսինքն, նախնական կրթությունը, որպես պրոֆեսիոնալ, ոչ մեկ չի ստանում։ Լինում են, որ միգուցե եւ առաջանան առողջական խնդիրներ։ Փաստաթղթեր կան, որ իրենք խոնավությունից առաջանում են սնկեր, որ բոսնում են, նեխում են, սնկեր է, ամբողջ սնկերը պետք է վերացվի։ Մեր մոտ առանձնացված են վերականգնող, միգուցե այլ կառույցների վերականգնողները, մենակ բերեմ մատենադարանը, մատենադարանը իրանք վերականգնում են եւ իրանք էլ նաեւ կազմարարությունն են անում, բայց մեր մոտ դրանք տարանջատված են։ Շատ սպեցիֆիկ եւ առանձնահատուկ մասնագիտությունը, որը պահանջում է նվիրում։ Վարձատրության առումով, այո, բոլորս էլ նույնն ենք ստանում, այնպես չէ, մինիմալից բարձր, բայց ոչ այն աշխատավարձը, որի համար, որ արժեր կարճել այս գործից ու դուրս չգալ կամ չգիտեմ, չփոխել, ամենայն դեպս սիրով ենք անում, երևի դա է, որ մեզ պահում է այս աշխատանքին։ Ռեստավրացիոնս կան, որպես այդպեսին չունենք, որ մենք կարողանանք նայել, տեսնել թղթի մյուս կողմում կան ինչ-որ բան գրված, պահված, թե ոչ։ Ամեն ինչ արվում է ձեռքով, մեր ֆանտազիայով, մեր ունեցած փորձով։ Հիմա ամեն ինչ առաջ է գնում, բոլորը ուզում են, որ ժամանակակից տեխնոլոգիաներ կիրառեն, ավելի հեշտ լինի, ավելի ռացիոնալ լինի, ունենանք նախ ախտահանման խցիկ, ավելի ժամանակակից։ Հայաստանի ազգային արխիվում պահպանվում են գրեթե 2000-ից ավելի ֆոնդեր, որտեղ անընդհատ համալրվում է արխիվը, դրա համար ֆոնդերն են ավելանում։ 350 միլիոն փաստաթուղթ ունենք, մոտավորապես, մի քիչ ավել, որոնցից 250 միլիոնը դա մշտական պահպանության փաստաթղթերն են, իսկ 100 միլիոնը անձնակազմին վերաբերող, որոնք ժամանակավոր պահպանության փաստաթղթեր են, ու պատկերացնում եք այդ ահռելի քանակությամբ փաստաթղթերի մեջ ինչքան կլինեն վերականգնման կարիք ունեցող նմուշներ։ Վերականգնողները շատ աննկատ են,
ու չգնահատված մեր երկրում։ Ասենք հիմա որ ինչ որ մեկին հարցնես, իրավաբան, տնտեսագետ, բոլորը գիտեն, չէ՞ դա ինչա, բժիշկ, ուսուցիչ, բայց որ ասես վերականգնող, ասես թերահավատորեն նայում են քեզ, ի՞նչ է այդ վերականգնողը։ Հսկայական աշխատանք հակատարում, որ ստվերում ամենացած։